Հունգարիայի կողմից մարդասպան Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին հանձնել է եւ Սաֆարովի ազատ արձակումը արդեն իսկ շատ վատ ազդեցություն է թողել Ղարաբաղյան բանակցությունների վրա։ Այսօր Երևանում Արգենտինայի արտգործնախարարի հետ հրավիրած ասուլիսի ժամանակ նման հայտարարություն արեց Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Էդվարդ Նալբանդյանը։ Ազատություն ռադիոկայանի հարցին հնարավոր է, որ Սաֆարովի դեպքի պատճառով Հայաստանը դուրս գա Ղարաբաղյան բանակցություններից, արտգործնախարարն Նալբանդյանն այսպես պատասխանեց. Դեպքը շատ վատ ազդեցություն ունի արդեն բանակցային գործընթացի վրա եւ ընդհանրապես տարածաշրջանային կայունության եւ անվտանգության վրա։ Բայց փորձերը դուրս գալ բանակցությունների ձախողե բանակցությունները դա Հայաստանի կողմից չեն արվում, դա Ադրբեջանի կողմից են արվում։ Եվ այս գործարքն էլ հենց պատճառներից մեկը նա է, որ ուղղված է հենց սրա։ Ադրբեջանն է, որ մերժում է երանախագահողների կողմից բոլոր առաջարկները, այն գործելավոճը, որը դրսևորում է տարիներ շարունակ Ադրբեջանը իր ռազմատենչ հայտարարություններով, սպառնալիքներով, սադրանքներով կազմակերպելով տարբեր տեսակի շփման գծում նոր եւ նոր սադրանքներ, ավելացնելով ռազմական բյուջետն, ամենակարևորը նաև որ միջազգային հանրությունը պետք է թույլ չտա Ադրբեջանին բանակցային գործընթացի քողի տակ շարունակել այս արկածախնդիր քաղաքականությունը, որը հղի է լուրջ վտանգներով տարածաշրջանի եւ ոչ միայն տարածաշրջանի միջազգային անվտանգության եւ կայունության համար։